Ինչ է սպասվում քեզ 2026 թվականին։ Կոֆեի բաժակ նայողները խոստանում են դատարկ գլուխներին թափվող վեդրոներով գումարներ, տերտերները երկնային թագավորություն և հոգու փրկություն ամպիկների մեջ, երկրի ղեկավարներն էլ թոշակների բարձրացում 45 դրամով և ուղեղների ասֆալտապատում։ Բայց այս ամենն ինձ ու քեզ չի վերաբերվում, իմ թանկագին ունկնդիր։ Չէ՞ որ դու չես գտնվում վերը նշվածներից ոչ ոքի ազդեցության տակ և ունես սեփական կարծիք։ Երևի։ 2026 թվականին ոչինչ չի փոխվելու քո կյանքում, ինչպես որ դրան նախորդող բոլոր տարիներում, եթե դու վերջապես չհասկանաս ընդամենը մեկ կարևորագույն բան, որ գալիք տարին ոչ թե հրեղեն հետանցքով ձիու, երգող պիլասոսի կամ թռնող տապշկի տարի է, այլ ուղեղի զարգացման։ Միայն այդ պահից կսկսվի քո նոր կյանքի նոր տարին։ Շնորհավորում եմ բոլորիդ մտքի բացարձակ ազատության և ինտելեկտի զարգացման տարին։